Ես երևումա շատ կոնկրետ առաջարկներ որանում եմ, փորձարվում դա եւս շուրթ տալ ի վնաս մեր ընդհանուր գործի։ Այսինքն ես պարզ տրամաբանական բան եմ ասել, մենք 33 այսօր ստեղ ծայն ունենք, դուք եք որոշում ինչքան դրա վրա ավելացնեք։ Մենք չենք կարող ավելացնել 33-ը, մեր սահմանը այդքան է։ Հիմա եթե դուք ուզում եք ընտրվի, ավելացրեք այնքան եւ այս բաներն էլ մի արեք, որ ընտրությունը տեղի ունենա։ Այսինքն հիմա դուք ինքներդ եք բացահայտում, որ դուք իսկապես մի հատ սխեմայով եք աշխատում, որ բացահայտում է, որ այդ 5 անվավերը դուք եք արել։ Այն 1 անվավերը դուք եք արել։ Ինչու՞, որտեղ ասում եք թողեք մենք կազմակերպենք։ Հետ լավ էլ կազմակերպում եք, էլի։ Թողեք մենք, այո, դուք եք կազմակերպում։ Հենց էլ մի հատ առաջարկեք, թե դրանով էլ հիանում եք, հա։ Մենք բան չանենք, մի առաջադրեք, դուք գնացեք մի կողմ քաշվեք, մենք կգանք ձեր փոխարեն ձեզ կընտրենք։ Յա։ Այսքան հարիֆ եք մեզ տեսե։ Այսինքն բայց ի՞նչ եք, այսինքն ձեր այդ առաջարկը ոչ միայն վիրավորականն է, այլ ուղղակի այդ պրոդուկտիվությունից եք խոսում, կոնստրուկտիվությունից եք խոսում, եկեք ընդցանենք արագ առաջ գնանք։ Ես մի հատ բան ասեցի, մի անգամից ոտատակ տվեք, դե գնացեք ինչ ուզում եք արեք։ Այս տեղը թափուրտ կմնա, ինչքան ուզում եք, թո թափուր մնա։ Իսկապես ոչ ոք չուզում գատեն նստի։ Սրում եք, մենք էլ կսրենք։ Ինչ եք ուզում անեք սրանով։ Մի օր էլ սենց զբաղվենք այս մանկապարտեզով, հետո արձագանքեք բան Սաղաթելյան։ Իսում եմ Արմեն Ռուստամյանի յուրաքանչյուր խոսք։ Կունեք բան Ռուստամյան, բան Սողոմոնյան, Սաղաթելյանի ասածին։ Չունեք։ Դուք էլ չունեք արձագանք։